Ողջույն, եթերում ժողովրդի ձայնը հաղորդաշարն է, ձեզ հետ է Մանուշակ Մելքոնյանը։ Վերջին տարիներին հայ-ռուսական հարաբերությունները լավ ժամանակներ չեն ապրում։ Ռուսաստանը մեր դաշնակիցն է, այս արտահայտությունը տարբեր շեշտադրումներով հնչում է ամենատարբեր ամբիոններից։ Այժմ փորձենք հասկանալ, թե քաղաքացիների կարծիքով Ռուսաստանը ի վերջո մեր դաշնակիցն է, թե ոչ։ Թե դաշնակից են, իհարկե, այս պայմանագրերի դաշնակից են։ Կարողանանք այստեղ պահպանվենք, ուրեմն իրանց հետ պիտի լավ լինենք։ Էսա, ուրիշ բան չկա, թե հիմա ինչ կամ վա դա լավը։ Вы знаете, это очень сложный вопрос. Трудно сразу так ответить или резко отвечать где-то неправильно. Գիտեք ինչ, ես ռուսներին, ամերիկացիներին, եվրոպացիներին չեմ տատում, իրանց առավելություններ ունեն եւ ահավոր մեծ թերություններ ունեն։ Հիմա Ղարաբաղի խնդիրը լուծումը լրիվ ռուսների ձեռքին է։ Էլ այդ Ղարաբաղցիկն չեն նայում Հայաստանից 20 տարի նրանք սպիտակ գենոցիդ արեցին, այս երկրի վրա լվացքի նման մզեցին։ Հիմա լրիվ ուզում եմ ես ասել, հիմա ոչ միայն իրանց խնդիրն է վտանգված, այլև Հայաստանի գույության խնդիրն է վտանգված։ Փաստացի դաշնակից են, բայց արդյոք դաշնակցական իրենց առաքելությունը կատարում են։ Ես քաղաքագետ չեմ, էլի, ասինքն ես մեմ որ ասում եմ հասարակ ժողովրդի տեսանկյունից իմ ընկալմամբ։ Կարող է ես սխալվեմ, բայց դա է բացառապես իմ կարծիքն է։ Եթե մի դաշնակից, որը որ ունի պարտավորություն, հա, ես իմ գիտելիքների շրջանակում եմ ասում, եթե մի դաշնակից ասում է հակառակ, եթե տվյալ դաշնակցի վրա, տարածքի վրա հարձակվեն, մենք ունենք պոզիտիվ պարտականություն, հա, պաշտպանելու, այդ նույն դաշնակիցը միևնույն ժամանակ ասում է, մենք հստակեցրած չի, որն է Հայաստանի տարածքը, եթե ես իհարկե ճիշտ եմ հասկացել։ Հիմա եթե հստակեցրած չի այդ մեր պայմանագրով մեր դաշնակցի, որն է մեր սահմանը, այդ դաշնակիցը իր պարտականությունը ո՞նց է կատարելու։ Այս տեսանկյունից հիմա ես չեմ կարող հասկանամ, դաշնակիցը չի կատարում պարտական։ Իհարկե դաշնակիցը եթե ժխտում ասում է, դուք չունեք տարածք, մենք չգիտենք դա ձեր տարածքն է թե չէ, հակառակ պարագայում իրականքած դաշինքը, այսպես ասեմ, ինքը ձևական բնույթ է կրում։ Որտեվ հնուցել նրանք մեր դաշնակիցը չեն եղել։ Դժվար է պատասխանել, բայց ամեն դեպքում մենք բավականին երկար ժամանակ ենք բարեկամություն արել։ Այո, միանշանակ։ Մեր դաշնակիցը միայն մենք ենք, Հայաստանը։ Հինց Պուտիններ ամսի 9-ի, նոյեմբերի 9-ի փաստաթղթի հեղինակը, պարզ գիտենք, իրանք իրենց բերանով ասում են, որ Ղարաբաղը, բանը, Արցախը Ադրբեջանի մաս է, ոնց կարող է ռուսները մեր բարեկամները լինեն, չէ։ Մեզ դաշնակից են եղել, մեր կողքին կանգնած են եղել այդ մարդիկ, մենք բոլորս էլ իրանց մոտ արդ երկրի գնացել ենք աշխատանքի, արտաքին աշխատանքի, չգիտեմ։ Իհարկե ոչ, դա ինչ-ինչը, դա տեն մենք էլ ինչ են անում, մենք դաշնամիք չունենք դաշնակից ընդհանրապես։ Չեմ կարող պատասխանել, քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Այդ շատ դժվար հարցը, որտեղ ես Ռուսաստան եմ սովորել ապրել։ Դաշնակիցներն են, այո։ Ինչու այս բան, ինչ են աջակցում։ Որտեղ ճանապարհը փակել են, սոված երեխաները շատ վատ են տանում, հիվանդները, լավ չի։ Կոմունիստների վաղտյանից խաբվել ենք մինչև հիմա, սկզբած հայ-ռուսական այդ Կարսի, Արդահանի, Բաթումի, Երևանի ներողություն, Մոսկվայի պայմանագրելով խաբեր են, ոդու ձեռներս կապել են, մատաղ կարի նման, երբ կուզենան կմորթեն, երբ կուզենան կթողեն, երեկել այդ քիչ է Բաքվի ռուսներն են եկը Լաչինի Միջանսկում հողու Ղարաբաղ, դու ով եք, վաբշե, դուք ով եք, դու ինչից եք խաբար Հայաստանից, հայ ժողովրդից, մեր նիստուկացից, մեր առօրյայից, դու ինչից ես խաբար, որ եկել կայներ, խաբարն էլ թուրքերեն պարակը ներեք, ինչից ես տեղյակ, որ եկել, ա գնացեք ձեր կորզերով զբաղեք, ախպեր, մենք գիտենք դուք ովքեր եք, ինչով եք զբաղվում, ինչ բարձեք, ագրեսիվ ագրեսոր պետությունը, Հարավային Օսետիան կորձանել տվեց, Աբխազիա կորձանել տվեց, Ղրիմը կորձանել տվեց, Ուկրաինան ամբողջովին կորձանել տվեց, հիմա Ուկրաինայի տերիտորիայի 20%-ն է ուզում։ Ինչ եք ուզում դու ես խեղճ ու կրակ հայ ժողովրդից։ Ավելի լավ չէ թուրքի հետ համաձայնության կապրենք, քան իրանց հետ խաբվելով, մուգու կադու խաղալով ապրենք։
չնայած այնքան էլ հիմնավոր չէ թուրքի հետ, բայց ինչ արա, ինչա, ասեք, ինչ անենք։ Ռուսները անպայման մեր դաշնակիցներն են։ Իսկ թուրքի վրա կարող եք հույս դնեք դուք։ Հա՞։ Չեք կարող, ճիշտ է։ Ուրեմն պետք է ռուսի հետ լեզու գտնեն։ Թողել եք ադրբեջանցի չեմադաններով փողերը տարել են, տվել են, ռուսներին առել են, հիմա սենց եք անում։ Որտեղ մենակ ռուսը կարող է պաշտպանել Հայաստանին, ոչ ոք, ոչ մեկի վրա հույս չի կարելի դնել։ Ոչ ամերիկացին կգա, ոչ ֆրանսիացին, ոչ ոք չի գա ստեղ բանանի, ռուսնա կռվել։ Իմ կարծիքով մեր դաշնակ գոնե հիմա իրենք են մեր դաշնակիցները։ Ամերիկան հերոյա, անգլիան հերոյա եւ իրանց նավերը հաստատ չի հասնելու մեր երկիր։ Իհարկե։ Ես հիմա օրինակ ինձ հիմա գիտեմ, այնտեղ որտեղ պետք է անցնեին բլոկադա, ռուսները տանում են ապրանքը, փոխանցում են հայերին։ Դուս ինչ որ բացահայտ չի, բայց անում են օգնություն։ Ինձ թվում է իրանք ոչ մեզից պետք է հեռու մնան։ Ուղղակի եղել են, հիմա տատանվում է։ Այո, դա կապ չունի, միշտ աջակցել են եւ կաջակցեն։ Դա կախված է կառավարությունից։ Կառավարությունից։ Այո, ոչ մեր։ Մեր կառավարությունը արեց, որ այսօրը գցեցին մեզ։ Չէ, ես ասում եմ չէ։ Նախ որ իրանք ինչ ասում են ճիշտ չի լինում, մեզ չեն օգնում։ Այսինքն Արցախը այսքան ժամանակ սոված ծառավ, մեր ժողովուրդն են, մենք ենք, ոչինչ չեն անում։ Հենց դրա համար։ Ոչ, երբեք մեր դաշնակիցներ չեն եղել, ճիշտ է, 100 տարից ավել է, բայց ոչ մի օգուտ չեն տվել, միջև առեսօր։ Այդ ինձ չհարցնեք, ես Ռուսաստանի քաղաքացի եմ գործում։ Մեր դաշնակիցը չեն, բայց չենք կարա պոգվենք։ Շատ դժվար է։ Ասի ջան, չգիտեմ։ Դա վряд ли։ Իհարկե ոչ, թուրքի նման ցունամի են։ Չեմ կարող ասել դաշնակից։ Չէ, չէ։ Դե ինչի՞, չգիտեք ինչի, նորություն է դա։ Դե ես կարծիք ունեմ, որ դաշնակից տենց չի լինում, էլի։ Պետք է մեզ օգնեն թիկու դաշնակիցով, մենք հիմա Թուրքիան մեր դաշնակիցը չի, չէ։ Բայց մենք երկրաշարժ աղել, չէ։ Մենք օգնում ենք, չէ, իրանց։ Բայց դաշնակից չենք։ Չէ։ Մի քիչ սահմանը իբր թե պահում են։ Իբր թե էլի հույս տանք մեզ։ Ահա։ Ո՞նց եմ կարծում։ Դե իրաց ինչ որ պետք է, ինչ որ իրանց ամրագրված է անում են։ Իհարկե, այո։ Չգիտեմ, քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Չէ։ Ոչ։ Ես ուրվադրությամբ իստվում եմ մենակ իրենց վրա է մեր որոշակի հույսը։ Իհարկե առաջերդին մեզ վրա հույսը եւ որոշ չափով իրենք։ Այ կներեք, ոչ։ Ուրիշով ունենք դաշնակից, ոչ մեկը չկա։ Այո, այս բան չէ, բայց կարծում եմ դաշնակիցը։ Աղջիկ ջան, ես ապրել եմ այդ ժամանակները։ Եվ նորմալ է, ինչա է։ Առաջի թշնամիները։ Ինչ կատարվում է ռուսի ձեռով կատարվում։ Քոչարյանի ռուսը բերեց, Վազգենին սպանեց, մինչև այսօր մենք մահանում ենք։ Շնորհակալություն։ Ոչ։ Իրանց քայլերով այդպես է երևում։ Երևի այո։ Ու շատ բարդ հարց եք տալիս, ըստիս մեր դաշնակիցը կարող ենք լինել միայն մենք հայերով, մեզ ուրիշ դաշնակից չունենք։ Ստույգ չեմ կարա պատասխանել։ Մեր դաշնակիցները մենք ենք, ոչ մեկն էլ մեզ դաշնակից չի։ ԵՄ դիտորդներ, բարձրագույն հայտարարություններ, անվերջ շարունակվող Հայաստանի Հանրապետության տարածքի օկուպացիա եւ Արցախի շրջափակում, ով է այս պարագայում մեր թշնամին եւ ով դաշնակիցը, դժվար է ասել։